երկաթի կնպատակի մեր առաջին սերնդի դեպամիջոցներից է, որը օրինակ 2009 թվականին հրցասանում արտերկրել է հրկանան ստալ։ Երկաթի սուպվածը պարունակող կնպատակները արտերված են Ֆրանսիայում, Շվեյցարիայում, Շվեդիայում, Ֆինլանդիայում, այսինքն դա երկաթի միացություններից համարվում է ամենաթունավոր միացությունը, օրինակ այդ մասին կարող եք կարդալ Լեպիխինի կամ Գրոմովայի հոդվածները, Գրոմովայի հոդվածում ուղղակի դրված է, որ երկաթի սուլֆատը հեղինվանած կողմից ընդունելու դեպքում կարող է երեխաների մոտ առաջացնել սրտի գնացին առաջնել։ Այսինքն, իսկ իրենք ինձ երկաթի սուլֆատը ավելել արդյունքում, դա չպետք է մոռանալ, թե կոնկրետ որ միացության մասին է խոսքը։ Երկաթի սուլֆատը ամենաուժեղ օքսիդանտներից մեկն է համարվում, և ստամոքսի շատ ուժեղ դերգերիչ է, կարող է վնասել գործաթաղանդը ստամոքսի և այլ։ Ին երկաթի սուլֆատի վնասագրությունը, վնասների մասին շատ-շատ իրական հոդվածներ կարող եք կարդալ, հետո ինտերնետում ծորիս կա կարպիսել կամ անգրել է։ Հետո ֆոլատների մասին, մի հիմնական վտանգը, որն է, ինչ ունեմ ես տեսնում անձամբ, հիմնական վտանգը, որը ազգային ազգի է հանգեցնի, եթե ինքը ես ունենալի։ Մեծ արդյունքով քանի անգամ նշել եմ, ուրեմն մեր արյունին ցանկանում են հավելելը կիլոգրամում 1.3 միլիգրամ ֆոլատի, բայց մենք ունենք չիլիի փորձը, չիլիում 2000 կադրված 7000 ներերուցումի հավելմանը։ Մենք չունենք լաբորատորիա, որ կարող է ֆոլատի տարբերել։ Հայաստանում չկա այնպիսի լաբորատորիա։ Իսկ եթե ֆոլատ լաբորատորիա, ինչպես եք դուք պատկերացնում, ինչպես պետք է կարգավորեք այս ինչ 25 տարի չեք կարգավորել ազի արտադրությունը, տեղափոխումը եւ այլն, այսօր ո՞նց պետք է կարգավորեք։ Ես 2007-ին Չիլիում կատարված հետազոտությունը ցույց է տվել, որ ֆորտիֆիկացումից առաջ և հետո թվերը համեմատել են 10 հիվանդացության, պարզվել է, որ 45-ից բարձր տարեկան խմբերում 10-ը հաստատուկի քաշկերի կենդանապատկվել է, իսկ այստեղ երկրի քաշկերը գրեթե եռապատկվել է։ Ուրեմն ճանապարհ հաղորդաշարի մեջ բանավեճի ժամանակ հանրային առողջապահության բաժնի Պետասլանյանը ինքը հայտարարեց, որ իրենք հարցում են արել ԵՊՀ-ի մասնակից Սառա Ցիմերմանին և ստացել են պատասխան, որ Կասկերի արջը տեղի ունեցել փորագիտի բարձր դոզայի հետևանքով։ Ուրեմն միջին չիլեցի նորական 200 գրամ հաց է ուզում։ Մենք ուզում ենք նորական մոտ 400 գրամ։ Չիլիում այդ բարձր ասված դոզան եղել է կիլոգրամի 2200 միլիգրամ։ Մեզ մոտ ուզում են հավելել 1.3 միլիգրամ։ Այսինքն մոտ կրկնակի պակաս, բայց մենք էլ կրկնակի ավել հաց ենք դրել։ Այսինքն ստացվում է նույն չիլիցի դոզա, մեկ մարդու հաշվում։ Այսինքն չիլիական սցենարի կրկնությունը Կասկերի մոտ եռապատվում է Հայաստանում միանգամայն հնարավոր է, եթե այս օրինակից ընդունվեր։ Այդ մեկ, եթե մենք նայենք բնակչության տարիքային խմբերով, Հայաստանում դա բնակչությունը շատ է ծերազած։ Մենք 515,000-ից ավել թոշակառուներ ունենք։ Մինչդեռ հենց միջինից բարձր տարիքային խմբի համար է շատ վտանգավոր է փոխակցումը երկրի սիմպատը։ Այսինքն մեծ խանալությամբ միջինից բարձր բնակչություն ունենալը կարող է շատ ավելի մեծ վնասների հանգեցնել, քան ինչ չլինում, եթե այս օրինակից ընդունվի։ Հետո դոզավորման խնդիրը բոլորն էլ համաձայն են, չէ՞, որ օրինակ Աստանյանը շատ է սիրում կրկնել պարացետամոլը, որ նյութը դոզան է թույլ դարձնում։ Հիմա եթե դոզավորում է, հնարավոր չի, չկա որևէ երկիր, որը ֆոլատ հարստացնում է արյունը, երբ երկ դոզավորում չի կրացնում։ Երբ Կանադայում, երբ ԱՄՆ-ում, երբ կամավոր հարստացնում Իռլանդիայում, երկ դոզավորում է դնում կրացնում։ Նույնիսկ երեխաների ուղացում, երեխաների ֆոլդալարի արյունը չմետաբոլացված, չձևափոխված ֆոլատի արյունը։ Իսկ ֆոլատը մի նյութ է, որ մի վիճակի մասնակցելու դեպքում է։ Այսինքն մի վիճակի ենք բնական վիտամինի փոխարեն սինթետիկ նյութն է մասնակցելու դեպքերի սինթեզի։ Դու պատկերացնում ես, թե դա ինչ կդառնելու է, ինչպիսի մուտացիաներ կարող առաջացնի։ Նայ բոլոր հեղինակավոր մարմինների առողջապահության օրենքի սննդի իրական կողմից
Եվրոպական ԵԵՄ-ի սննդի անվտանգության գործակալության հաշվետվությունն է։ Ամենտեղ գրված է, որ փոլարացիոն երկարակետ հետևանքները անհայտ են առողջության վրա։ Եթե անհայտ են, մենք ինչ իրավունքով մեր ազգաբնակչության հետ ձևի ռիսկի ենթարկում։ Ի գեների փոփոխությունը մուտացիաներ արդեն դիտվում են։ Գտնվում է